Մարտի 10-ից 15-ը աստղիկ բժշկական կենտրոն կայցելի Հայդելբերգի համալսարանական կլինիկայի կանանց առողջության կենտրոնի տնորեն պրոֆեսոր Քրիստոֆ Զոնը։ Պրոֆեսորը կանցկացնի խորհրդատվություններ եւ կկատարի վիրահատություններ հետեւյալ խնդիրների դեպքում. կրծքագեղձի, արգանդի եւ ձվարանների բարորակ ու չարորակ գոյացություններ։ Հերթագրման համար զանգահարել 011 66 77 88 աստղիկ բժշկական կենտրոն առողջության պահպանման ձեր բանաձևը։ Բարևարգելի հեռուստատեսող, առողջություն և գեղեցկությունն է եթերում, և այսօր մենք զրուցելու ենք ճնշման և օստեոխոնդրոզի միջև կապի մասին։ Օստեոխոնդրոզ, ժողովրդի լեզվով ասած, աղերի կուտակում, որի հիմնականում իհարկե պարանոցային հատվածում է լինում, իհարկե լինում է նաև ողնաշարի այլ հատվածներում, սակայն ամենատարածվածը հենց կեցվածքի կամ գլխի սխալ պահելու, հուսագոտին սխալ պահելու հետևանքով առաջանում է հենց այս հատվածում, ինչպես նաև նյութափոխանակության խանգարումների հետևանքով։ Այնինչ ժողովրդի մեջ անչափ տարածված շատ աղուտելու հետևանքը այստեղ որևէ առնչություն չունի։ Դե իհարկե ճնշումն էլ տրամաբանորեն օստեոխոնդրոզից է բխում, քանի որ այստեղ խախտվում է ամենակարևորը՝ արյան շրջանառությունը։ Թեմայի շուրջ զրուցել եմ հրավիրել Aeroflex վերականգնողական կենտրոնի տնորեն Արմինե Գրիգորյանին, բարև Արմինե։ Ողջույն։ Եվ այսպես ամենաուղիղ կապը ճնշման և օստեոխոնդրոզի միջև ի՞նչն է, և ընդհանրապես օստեոխոնդրոզի առաջացման ձեռք բերելու հետ կապված ի՞նչ ունեք մեզ նոր բան հաղորդելու։ Ընդհանրապես շատ տարբեր է իհարկե առաջացման պատճառները, մեխանիզմները, բայց այսօր կենսակերպը այնպիսին է, որ բոլորս կամ նստած ենք, կամ գերլարված ենք, ստրեսի մեջ ենք եւ կարծես ամբողջ հոգսը կրում ենք մեր ուսերի վրա, ու այս ուսագոտի առաջ թեքված վիճակը, կիֆոզի կեցվածքը բնականաբար բերում է նաև մկանային խմբերի սխալ զարգացման։ Օրինակ, երկրի ձգողականության ուժի համեմատ պարզվում է, որ մարմինը տարիքի հետ, հետին մկանները թուլանում կախվում են առաջ եւ առջևի մկանները մեզ քաշում են դեպի ներքև։ Դե նկատել եք, գրավիտացիան, այո, որով այն է շատ կախվում ցած, կրկնակզակը կախվում ցած, երկրի ձգողականության ուժը ձգում է։ Եւ դրա պատճառով է նաև շեղվում հենց կեցվածքը ուսագոտ ու շրջանում։ Եվ ամենաշատը իհարկե բորբոքային պրոցեսները մկանային խմբերում, եւ մարդը երբ որ լարվում է, ինչքան ուժեղ մկաններ ունի, այնքան ավելի շատ է այնտեղ քարացում գնում։ Սպազմը հնարավորինս խորն է լինում, եւ քանի որ դեպի կրսկային եւ պարանոցային օստեոխոնդրոզների պատճառով ամենաշատ այդ հատվածի մկաններն են սպազմերի ենթարկվում, բնականաբար ունենում ենք խնդիրներ հենց գլխի սնուցման հետ, սիրտանոթային համակարգի սնուցման հետ։ Եթե կրսկային օստեոխոնդրոզի պատճառով ազդում է սրտի ռիթմի վրա, թոքերի ծավալի վրա, շնչառության վրա, ապա ծոծրակային հատվածից մենք ունենում ենք սպազմեր հենց առաջին երկրորդ ողերի շրջանում, հենց գլխուղեղի շրջանառության հետ։ Նաև այդ աղեր կոչվածը, որոնք տոքսիններ են իրականում, տարբեր մետաղական նստվածքներ են, տարբեր բակտերիալ մնացորդներ են վիրուսային, սրանք կարող են նստված տալ և հոդերի ներսում բերել այդ աճառային սկավառակների կարծրացման, մաշվելու, կամ այդ լարվածությունից այնքան է վատանում արյան հոսքը, որ ջրազրկվում են այդ աճառային սկավառակները, բարձրությունները իջնում և նորից սեղմումներ են գնում տարբեր հատվածներում։ Եվ դուք ունենում եք կամ գլխապտույտ գլխացավեր, կամ տեսողության ու ականջի խշշոցի խնդիրներ, ունենում ենք նույնիսկ սրտխառնոցով զուգակցվող ճնշման սպազմի բարձրացում, ունենում ենք նաև հակառակը ճնշման անկումներ, միայն ճնշումը չի բարձրանում, օրինակ փոքր տարիքում, երբ մկանային խմբերը թույլ են, հատկապես խորանիստերը, որոնք երբ որ քարանում է արտաքին մկանայինը, տակինը սնուցում չի ստանում։ Փոքր տարիքում որ տարիքում։ Ու 18-20 տարեկան, երբ որ նոր է ձևավորվում, երբ այդ տարիքում ավելի շատ ճնշում կարող են ունենալ։ Ավելի շատ ճնշումը ընկնում է, ու մինչև 30 տարեկանը ավելի շատ բնորոշ է ճնշման անկումը, չնայած այսօր հանդիպում ես նաև ցավոք երիտասարդներ, որոնց մոտ ու բարձրացում էլ է գնում։ Արմինե, բայց ես գիտեմ մասնագետներից, որ նույնքան վտանգավոր է նաև ճնշման անկումը։ Ավելի վտանգավոր է, այո, դա ավելի վտանգավոր է, ու շատերի մոտ այսօր դա զուգակցվում է ուշագնացություններով։ Դա ինչի է, որովհետև երբ որ ինչ որ պատճառով օրգանիզմը քողանոցները սպազմի է ենթարկում, այդ պահին թթվածին չի գնում գլուխ, երբ որ հետո անոթի սպազմը անցնում է, որովհետև մեր գլխուղեղը այսպես է, ինքը եթե ածխաթու գազ չեղավ արյան մեջ, շնչառական կենտրոնը եւ գլխուղեղի մատակարման կենտրոնը անոթների ածխաթու գազով է ղեկավարվում, երբ որ ածխաթու գազի բալանսը խախտվում է, առաջանում է հիպերվենտիլյացիա եւ հակառակը ուշագնաց են լինում։
Անոթը կտրուկ լայնանում է այդ փխրուն պատերով թույլ անոթը, եթե նուրբ օրգանիզմը նիհար է, ապա ճնշումը ավելի շատ կընկնի։ Եվ իհարկե, եթե գտնվես ինչ-որ տեղ, որը որ փողոցում ես, մեքենայի ղեկին ես, բավականին նաև կյանքի վտանգ ես սպառնում։ Դե ճնշման բարձրացումը արդեն իսկ կարող է բերել ինսուլտների, ինֆարկտների, դրա համար առաջնահերթ ուշադրություն պետք է դարձնել ամբողջ մկանային խմբերին, քանի որ և սրտամկանն է մկան, և անոթի պատը ինքը տոնուս ունեցող հատված է, որը պետք է ճիշտ կծկվի, և ողնաշարը, աճարային սկավառակները, սրանք բոլորը ճարակցական հյուսված, աճարային սկավառակներ, բոլորը պետք է ճիշտ սնուցում ապահովես։ Արմինյա, հիմնականում օստեոխոնդրոզի հետևանք է ճնշումը, բացի իհարկե այդ պատճառները նույնպես կարող ունենալ, բայց հնարավոր է օստեոխոնդրոզը ականինի, սակայն ճնշում չլինի, այսպեսի դեպքերին։ Իհարկե, իհարկե, կարող է լինել ուղղակի, օրինակ, կախված որ հատվածում է այդ տոքսիկ, ու աղերը այսպես կոչված կուտակված, կարող է լինել, ասենք, 6-7-րդ ողերի շրջանում, որտեղից գնում է դեպի ձեռքեր իներվացիան, այնտեղ դուք ունենաք ընդամենը ուսերի, ձեռքերի ցավ, կամ թուլանան չկարողանաք ծանրություն բարձրացնել, կամ թմրածություն զգաք, այսինքն ավելի շատ վերին վերջույթների հատված լինի։ Կարող է լինել անգամ կոկորդի վանաձև գեղձի շրջանում, եթե 5-6-րդ ողից է, բայց սովորաբար ամբողջ պարանոցային հատվածը համարվում է նաև մեր ստոցանու վերին թևիկները, և երբ որ լինում է սպազմ ստոցանու շրջանում, քարացում է գնում ամբողջ մարմնով, դուք ունենում եք նաև գլխի անոթների սպազմներ հենց այդ մկանից։ Որպես վերականգնող ֆիզիոլոգ, դուք ինչ կարծիք ունեք, հիմնականում օստեոխոնդրոզը ամենատարածված ինչ պատճառաբանությունն ունի։ Նայեք, դա կարող լինել ամենատարբեր։ Իհարկե, կենսակերպը, դիրքերը, պրոֆեսիոնալ, տարբեր մասնագիտական աշխատանքներ կատարող, սպորտով զբաղվող և հետո թողնող մարդիկ միշտ ունենում են տարբեր մկանային, ջլային խմբերի դեֆորմացիաներ։ Եվ նաև իհարկե միշտ կասեմ, որ նյութափոխանակությունը աղիքները։ Այս վերջերս շատ հետաքրքիր էլի հոդվածներ էին կարդում, որտեղ բացատրում է, որ ցանկացած ողնաշարային ցավ, բորբոքային պրոցես, աճարների մաշվածություն գալիս է նյութափոխանակությունից և աղիներում ինչ-որ խնդրից։ Եվ իրականում, երբ որ աղիներում գազավորվում է վկնածություն է հատկապես տամոքսի շրջանում, նա սեղմում է սպազմ և տալիս է ամբողջ ստոցանիով դեպի թիկունք։ Եվ տալիս է թիակների հատվածում քարացումներ, որը խփում է նաև սրտին ու քեզ թվում է սրտխփոց է, հևոց է ու դա սրտի խնդիր է։ Իրականում նորից օստեոխոնդրոզից է գալիս։ Իսկ ճնշումը, քանի որ մարդիկ շատ-շատ են արագ-արագ չափում, այդ պահերին լարված ստրեսային, միանգամից դա կարող է կտրուկ բարձրանալ, կտրուկ ընկնել։ Նաև պատճառը էլի կապված է լինում աղիների հետ, մենք միշտ խոսել ենք, որ աղիների ինտոքսիկացիան կամ ավշային համակարգի թունավորումը ևս կարող է բերել արյան միջավայրի արդեն հետագա աղտոտման ու սպազմերի այդ ծանր մետաղներից պաշտպանվելու համար օրգանիզմը անոթը ուղղակի փակում է։ Ինչ եք առաջարկում այս դեպքում, երբ ճնշումը անմիջապես պատճառ է հանդիսանում օստեոխոնդրոզի, ինչ մեթոդներ կան ձեր կենտրոնում։ Դե այստեղ ուղղակի միայն դեղորայքային բուժում բնականաբար չի կարող օգնել, դեղորայքը սուր վիճակում կարգավորելու համար ուղղակի մեզ շատ են դիմում մարդիկ, ովքեր ասում են դեղը խմեմ, չխմեմ, միևնույն է ճնշումս բարձրանում է ու ոչ մի կերպ չեմ կարողանում իջեցնել։ Օրեր կա ասում է հատկապես չեմ կարողանում։ Այսօր մենք մրսածության, թոքաբորբերից, բրոնխիտներից հետո հատկապես վիրուսներից հետո նկատում ենք, որ այդ տոքսիկացիան մկանային խմբերում թիկունքի ավելի է շատանում և ավելի ուժեղ են սպազմեր առաջանում մկաններում։ Ու սկսում ենք ազդել տարբեր հետաքրքիր սպազմերը հանգստացնող մեթոդներով, դա վերաբերում է և մկանային սպազմերին, և անոթային սպազմերին, դա մեր շնչառական վարժություններն են, բնականաբար շատ արագ են օգնում, այս շատ այցելուները մեր գրում են, որ նույնիսկ ինտերնետով, երբ իմ տված խորհուրդները կատարում են, ճնշումը արագ կարգավորվում է։ Ընդամենը 3 ինձ մոտ կիներ եկել, ու մոտ 2 տարին վարժությունները կատարելուց հետո 75 տարեկան, և ճնշումը և շաքարը եկել են նորմայի ու զարմանում են ինչից է, խոլեստերին է իջել է։ Ոչինչ չի արել այդ կինը, ուղղակի օրվա մեջ մի քանի անգամ արել էին վարժություններից շնչառական։ Մարդիկ չեն հավատում, մարդկանց թվում է, թե պետք է անպայման ինչ-որ դեղ խմես, ինչ-որ լուրջ մեթոդ կիրառես։ Այդ յուրաքանչյուր ընթերցի կամ դիտի տեսանյութ թվացնի կարևորության մասին օրգանիզմի վրա։ Նաև իհարկե առաջին օգնություն և շուտ օգնելու նպատակով մենք անում ենք կինեզիոֆիտնես կամ աերոֆլեքսը կինեզիոլոգիական վարժություններով համատեղած ծրագիր, որը արդեն մասնագետն է օգնում ձեր ողնաշարային մկանները, ջլերը, ձգումների, թեթևակի, այնպիսի շարժումներ, որոնք արագ օգնում են այդ սպազմերը, նյարդային սեղմումները, այդ աճարային սկավառակի բարձրությունը բերել նորմայ։ Իհարկե շատ հաճախ կոչվում են թափարող նյարդի սպազմեր, որը ևս բերում է
մեր 10-րդ զույգ գանգողային նյարդի խնդրի, բայց նա կարող է բլոկադա լինել լյարդի շրջանում, ստոցանու հատակին, դրա համար աստեղ աշխատում ենք վիսցերալ ֆիտնես կոչվածով կամ անհատական ինքնամերսող վարժություններ է տալիս մասնագետը, երբ ձեռքերի հմուտ շարժումների օգնությամբ սկսում է բացվել արյան հոսք, այդ կպումները, ֆասցիալ ձգվածությունները, տեղաշարժված օրգանների դիրքերը, սրանք ևս կարող են բերել ողնաշարից սնուցման խանգարումների, ստոցանուց դեպի գլուխ գնացող խնդիրների։ Նաև ունենք իհարկե շատ հետաքրքիր սպա պրոցեդուրաներ, դրանք թեթև մերսումներն են բիոէներգո, որոնք ակտիվացնում են կարծես 5-1-ում եւ արյան շրջանառությունը եւ տոքսինների դրենաժն ապահովում եւ էներգիա են տալիս եւ նյարդային սիգնալներն են բերում նորմայի։ Այսինքն պետք է կիրառել այն ամենը, ինչը հնարավոր է այդ վիճակում առաջինը հանի եւ խնդիրը խորքից լուծի, ոչ թե այդ պահին միայն ճնշումը իջեցնել։ Ոչ դեղահաբի միջոցով։ Այո, միայն խոլեստերինի դեղ խմելը եւ միայն ճնշումը իջեցնելը կամ միզամուղներ խմելը, դրանք իրենց բարդ հետևանքներ ունեն։ Այո, դրանք այդ պահին իջեցնում են, սակայն ունեն շատ վատ հետևանքներ։ Այո, մենք շուտով էլի շատ հետաքրքիր նորույթներ ենք ունենալու, շնչելու ենք հատու, շնչելու ենք ավելի բուսական թուրմեր, ինգալյացիաներ այսպես կոչված, որոնք արագ օգնում մեն ճնշում կարգավորելու ցանկացած տիպի։ Այսինքն արդեն պրակտիկայում ունենք, բայց իրարման մեջ մենք անպայման կտեղեկացնենք հեռուստադիտողին։ Շնորհակալություն բոլոր մեր հեռուստադիտողներին ուշադրության համար։ Հարգելի հեռուստադիտողներ, իհարկե Aeroflex-ը ճնշման ժամանակ առաջարկում է շնչառական վարժությունների հետաքրքիր փաթեթ, դրանք արդեն գարունը եւ կարելի է մաքուր օդում, բաց օդում կիրառել։ Իդեպ Aeroflex այդպիսի ակցիաներ հաճախ է իրականացնում, մենք անպայման ձեզ տեղյակ կպահենք եւ իհարկե մի գեղեցիկ այգում կհանդիպենք բոլորս։ Ամսի 11-ին մենք առաջին ակցիան ուզում ենք սկսել, ամսի 11-ին ժամը 10-ին հենց մեր կենտրոնի մոտ, Մաշտոցի 20-ի մոտ հանդիպում ենք եւ Մալիբուի այդ այգում առաջին դասն է լինելու մեր մասնագետների օգնությամբ, թեստավորելու ենք ինչ խնդիրներ կան ողնաշարում, դրանք վարժություն թեստեր են, ճնշման խնդիրները, թոքերի ծավալը։ Այսինքն կարող ենք գալ դրության մասնագետի ֆիզիոլոգի հետ եւ իհարկե այնտեղ նաեւ շնչառական վարժություններ են ձեզ սպասվում, բոլոր նրանք ովքեր պատկերացում չունեն, թե որքան կարեւոր են շնչառական վարժությունները եւ ինչպիսի բարերար ազդեցություն են ունենում դրանք օրգանիզմի համար, իհարկե հարկե փորձել անգամ, քանի որ թթվածին իսկապես հրաշքներ է գործում եւ մեր մաշկի համար եւ մեր օրգանիզմի առողջության համար։ Այսքան այսօրվա համար, այլ հարցերի դեպքում կապահաստատեք կենտրոնի տնօրեն Արմինե Գրիգորյանի հետ, իսկ մենք կհանդիպենք վաղը, առողջ եղեք։ Կոճապղպեղի թեյը նպաստում է ստամոքսահյութի արտադրմանը, ունի ցավամոքիչ հատկություն, հանգստացնում է որովայնի ցավերը, լավացնում հյութափոխանակությունը, այրյան շրջանառությունը, օգտակար է նաև շնչուղիներին։ Բացի այդ, առավոտյան 1 բաժակ կոճապղպեղով ջուր խմելը կօգնի կարգավորել այրյան մեջ շաքարի մակարդակը։ Մարտի 10-ից 15-ը Աստղիկ բժշկական կենտրոն կայցելի Հայդելբերգի համալսարանական կլինիկայի կանանց առողջության կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Քրիստոֆ Զոնը։ Պրոֆեսորը կանցկացնի խորհրդատվություններ եւ կկատարի վիրահատություններ հետեւյալ խնդիրների դեպքում. կրծքագեղձի, արգանդի եւ ձվարանների բարորակ ու չարորակ գոյացություններ։ Հերթագրման համար զանգահարել 011 66 77 88։ Աստղիկ բժշկական կենտրոն, առողջության պահպանման ձեր բանաձևը։